ասեք ծառայության փոփոխությունների նախագծի վերաբերյալ ԲՀԿ-ի դիրքորոշման ձեր գնահատականը, որովհետև հայտարարվեց, որ նախագծում իրավական բացթողումներ կա, ինչով էլ պայմանավորված էր, որ ձեռնպա մնացին հարակվեին ուղարկելու նախագծի քվեարկության շուրջ։ Հարակվեի համարագաղափարին մենք կողմ ենք եղել, որը Մելքոմյանը ելույթ ունեցավ, ասեց մեր տեսակետը, որ մենք պատրաստ ենք 24 ժամյա աշխատանքի, որ լիարժեք քննարկենք իրավական կողմը, պահենք եւ սպասում ենք արձագանքի, որ արձագանք չեղավ, դրա համար էլ մենք ասենք չմասնակցեցինք քվեարկությանը։ Ուրիշ Անտարյան, դուք ինչ եք արձում, մարդիկ այդքան ձայն կտան, այսինքն վստահության քվե այոյի այսպես դիրքորոշումը կհաղթի թե ոչ։ Ես հիմա ոչ կարամ այսի բան, պետք է մարդկանց ասնեմ, գնաց հարցեք ժողովրդին։ Լավ, իրեն հարցին ասեք։ Ես ասացի, դուք որը շատ չեմ կարող ժողովրդին դեպի պատասխանեմ, դրա համար ժողովրդին գնացեք հարցեք տարբեր ոլորտներ, իհարկե իրենց տեսակետը մոտեցումը կասեմ։ Սա լինելու է իշխանության վստահության քվեստ, դες թե իսկապես հարակ։ Դուք ժողովրդին հարցեք, ժողովրդը կպատասխանի։ Հարցում ունեք արդեն այոյի ճամբարում եք լինելու թե ոչ։ Ուրեմն մենք հիմա քաղաքորդին իսկ գրավիրենք, քննարկենք, մեզ մոտ այնտես միաձայն չի, որ ասեմ այսպես, այլ մենք քաղաքորդին իսկ գրավիրենք, քննարկենք եւ մեր տեսակետը մենք կհայտարենք, բոլորդ էլ կիմանաք եւ մեր թիմակիցները, մեր համակիրները եւ դուք կիմանաք մեր տեսակետը, մեր որոշումը, այո թե ոչ։ Անձերի դեմ պայքարին դեմ եք եւ չեք մտնելու դրա մեջ։ Հիմա նշվում է, որ այս ամենը սամադրական դատանի կազմից, կոնկրետ նաեւ Հրայր Թովմասյանից ազատվելու համար է։ Եթե դուք հասկանաք, որ հենց դա է նպատակը, կմտնեք այդ գործընթացի մեջ, այո, կասեք հարակվեք։ Ես նորից ասեցի, հիմնակ մենք քաղաքորդում քննարկենք եւ ձեզ պատասխանը կասեմ։ Ես ասում եմ, քաղաքորդը ի՞նչ։ Դուք անձամբ ինչին եք հակված, որ տեսակ։ Ես նորից եմ ասում, անձամբ դա նշանակում է կխանգարեմ իմ համակիրներին, իմ քաղաքորդի անդամներին, պատգամավորներին, Ծառուկյանը ասել է, որպես այդպես պետք է, ես բոլորին պետք է լսեմ, նոր մեծամասնությունը ոչ լինի, այնպես կպատասխանեմ։ Ձեր ընդդիմադիր գործընկերների հետ դիմեք սահմանադրական դատարան, որպեսի վիճարկեք հանրաքվե անցկացնելու համար։ Ուրեմն ես ասեմ, սահմանական դատարան դիմելու համար, քանի որ սահմանական դատարանը շահգրգիր կողմ է, դրա համար մենք ձեռնպա ենք մնացել, որ բոլորին ավելի հասկանալի լինի։ Ես ձեզ հարցին պատասխանեցի, սահմանական դատարանը շահգրգիր կողմ է, ճիշտ է թե ոչ, դրա համար մենք ձեռնպա ենք մնում։ Ես քաղաքականությունից դուրս հարց եմ ձեզ ուզում ուղղել։ Վերջերս մենք տեսանք, որ գյուղատնտեսական սեզոնը շուտով կմեկնարկի, մենք տեսանք, որ այդ գյուղացիների դժգոհությունը կապված անասունների մորթի հետ, կապված անասունների մորթի հետ, դուք առաջարկեցիք պետության սուբսիդավորում, կառավարությունը կարծես թե ականջալուր եղավ։ Հիմա սահմանադրության հարակվեն համընկնում այնպիսի ժամանակահատվածի հետ, երբ որ սկսում է գյուղատնտեսության բուրը շրջան է, աշխատանքները շատ են, չհաշված, որ Արմավիրի մարզում նաև խոշորացում կա, այդտեղ էլ դժգոհություն կա։ Մենք գյուղատնտեսական սեզոնը ինչպես ենք սկսելու։ Ամենակարևորը այսօր բոլորդ էլ այս երկում ապրում եք, տեսնում եք, որ հիմնական գյուղատնտեսության ունը կերակրողը, ժողովրդին պահողը, դա գյուղատնտեսությունն է, բայց այսօր շատ վատ վիճակում է։ Թեկուզ սուբսիդավորումը այդ անասնապաներին, դա ոչ մի բան չի փոխելու։ Այսօր մարդ ունի 2-ով, 3-ով դա հանդիսանում է ֆերմերներ։ Այսօր հիմնական գյուղատնտեսության զարգացման համար, փոքրու միջին բիզնեսի համար, որը դա պետության ողնաշարն է, հարկավոր է բանկային համակարգը փոխել։ Հիմնականում աշխարհում է ընդունված է գյուղատնտեսության համար, փոքրու միջին բիզնեսի համար կամ տոկոսներ, վարկեր 0.025, որը դրանից պետք է օգտվեն գյուղացիները, որ կարողանան ոտքի կանգնեն, որ գյուղացին եթե ունի 3 կով, որ նա կարողանա ֆերմեր դառնալ, թող 1% սարքեն, եւ հիմնականում ասեմ, որ բոլորը իմանան, ամենակարևորը գյուղացին դա գյուղացին լինի փոքրու միջին բիզնեսը, լիարժեք իրավունք ունեն վարկ տալուց 1%, 2%, միանգամից դնեն, որ ինձ առաջի ամսվանից սկսեն գումարները պահել, դա ինստինկտյան ասնընկանալի է, մարդ ասենք թե հիմա հորթ է վերցել 20-ատ, վարկա վերցել 2 միլիոն, հորթա վերցել, նա պետք է դրանց պահի, մեծացնի, հասունանան, ասենք թե բտման տակ դնի, կավ ասենք կոպ դառնան, բազմանան, դնում այնց առաջի ամսվանից, հարց չկա, արդեն պետք է բերես փակես, որ նա հորթը չի մորթելու տանի, դրա համար նա պետք է գումար տրվի 1%-ով վար, ժամանակավորապես 3 տարուց հետո նորմալ գումարը փակի, որ մարդը կարողանա ասենք թե
բթման տակ դրա ցանը 3 հատը որ մորթի 24 հատից, եթե 5500 դոլար վարկա վերցե, նա կարող է փակել եւ ֆերմեր դառնալ։ 4 տարում նա կարա այդ 20 հորտը դառնա ասենք թե 100 հատ, կամ գյուղացին որ վարուցանքով է զբաղվում, 1 հեկտարը ցանելու համար հարկավոր է 100-110,000 դրամ։ Նա եթե վարկա վերցնում, ցանում է, նա պետք է ցանի սեպտեմբերին, աշնանա ցանանի, որ ասենք թե օգոստ սեպտեմբերին հավաքի, նա պետք է վարկը չի կարա փակի, նա պետք է թողին մի տարի ժամկետ տա միայն տոկոսը վճարի, որնու կարողանա արդյունք ստանա։ Հիմնական այդ որոշողները պետք է միա լիարժեք այդ մարդկանց կյանքով ապրեն, գոնե 1 տարի տեսնեն ոնց հնարավոր է, թե չէ։ Մենք մեր ժողովրդին պետք է հնարավորություն տանք, չխեղդենք, այլ այդ մարդիկ որ կարողանան հզորանան, ոչ թե գոյատևեն, այլ ապրեն, դրա համար պետք է հանդիպումն էլ լինի, քննարկումն էլ լինի, մարդիկ պետք է իմանան մարդու կարգավիճակը։ Ասում եմ, մենք այսօր պետք է ուժեղ լինենք մեր ժողովրդի կարգավիճակը լավացնելով, բարելավելով։ Ժողովուրդ ջան, մենք ունենք 650,000 ընտանիք, առաջ միլիոն ու կես էր վարկառուները, հիմա 1,600,000 է։ Ամեն ընտանիքից 2-3 մարդ վարկի տակ է, նա բանկին դիմելով ոչ թե իր կյանքը բարելավում է, այլ հակառակը նա խորտակվում է։ Պետք է այդ խնդիրները քննարկվի եւ հիմնական այդ մարդկանց ձեռից բռնել, հնարավորություն տալ, պայման ստեղծել։ Ասում եմ, վարկը վերցնում են, մյուս ամսից ասում են վարկը փակի, բայց մարդուն պետք է հնարություն տաս, միայն տոկոսը փակի, 2 տարի հետո նոր գումարը փակի, որ ինքը կարողանա արդյունքը տեսնի, եթե չէ ինքը խորտակվում է։ Պարոն Ծառուկյան, ձեր կառուցած Օլիմպավանը սկսել է գույքահարկ վճարել 2018 թվականից, հետո հեղափոխությունից հետո 2015-ից։ Ոչ, երբ որ Օլիմպիական կոմիտեն գործել է, միշտ էլ վճարել է, կարող է գն Օլիմպավանը, երբ որ բացվել է այնտեղ մի մարդ մուտքա գործել է, այդ օրվանից մենք վճարել ենք։ Դժգոհությունների մասով, պարոն Ծառուկյան, դժգոհությունների մասով նաև դժգոհություն կա բալային համակարգի հետ կապված վարորդների կողմից։ Դուք ինչպես եք վերաբերվում, գիտեմ որ դեմակավի արկելվել է։ Մենք մեր տեսակետը ասել ենք, մենք այսօր ոչ թե ուզում ենք ժողովրդին ցույց տանք, որ մենք ինչ որ յոկուտ ժողովրդի բաներ ենք ասում, իրական պատկերը մենք ասել ենք դեմ ենք, ինչի համար ենք դեմ։ Որտեւ եթե բալային համակարգ գործում է, լիարժեք պետք է կարողանան պայմանները ստեղծեն, ճանապարհները լայնացնեն, կանգառներ լինի, կայանելու տեղ լինի, եւ պետք է մարդիկ տիրապետեն մի օր գոնե այդ օրենք ընդունողը, պետք է փորձի տաքսիով կարողա 5000 դրամ փող վաստակի որ տանի տուն։ Երթուղային վարորդները, ովքեր երթուղային վարորդներ են, նրանց համար պետք է ուրիշ բալային համակարգ լինի, այն ով իր անձնականի համար քշում ուրիշ։ Սրանք հիմնական բարդ խնդիրներ, ու ոչ թե պետք է լինի 9 բալ, պետք է լինի 100 բալ, որտեղ այսօր ասեմ, մի օր թողեց որոշում ընդունողը նստի եւ գնա իր ընտանիքի համար 5000 դրամ փող վաստակի, չի կարող։ Այսօր նա առավոտի ճիգուն քշումը 5000 դրամ, 8000 դրամ փող չի կարող վաստակել։ Ջան, ձեր անունը վաղուց չկա ամենաշատ բացակայող падգամավորների ցանկում, ավելին չկա հնգյակում, ի՞նչ է փոխվել։ Բայց ի՞նչ է փոխվել, ոչ մի բան չի փոխվի, ի՞նչ պետք է փոխվի։ Իրավիճակը փոխվել, այսինքն ասեցի, ոչ մի իրավիճակ էլ չի փոխվի, հարմարացնում են, գալիս են, քննարկում են, ձեր հարցերին պատասխանում են։ Չեք հարմարացնում հիմա։ Հաճախակ եմ ուզում տեսնել շուն։ Օրերս համագրական հանրակրվեի հարցով Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել եք։ Ոչ։ Պատրաստվում եք, առաջարկ եղել է։ Ոչ առաջարկ եղել, ոչ էլ հանդիպել ենք, ուրիշ։ Եթե լավ, եթե հարցեր չունեք, ես գնա։ Հանրապետությունում սպասվում են խորհրդարանական եւ նախագահական ընտրություններ, ունեք որևէ թեկնածու, որը կցանկանայիք, որ հետագայում նախագահեր եւ որևէ մեկին աջակցելու եք։ Եթե թեկնածու ունենք, դուք իմանայիք, դուք գիտեք Ղարաբաղի պետությունը անկախ պետություն է, այնտեղ որոշողը ժողովուրդն է, ժողովրդում էլ նախընտրի, նա իր ձայնը կտա։ Ուրիշ։ Պարոն Ծառուկյան, ավտոներկրողները վերջերս բավականին շատ են բողոքի ակցիաներ կազմակերպում, բարձրաձայնելով լուրջ խնդիրներ։ Ձեր կարծիքով ի՞նչ կարելի է առաջարկել, որպեսին։ Ուրեմն այդ հարցը դեռ անցյալ տարի պետք է կարգավորած լիներ։ Այսօր ավտոներկրողները, որոնք իրոք քայլ են դիմել փող վաստակելու համար, իրենց ընտանիքը պահելու համար, եւ այսօր 15,000 ավտոներկրողներ, որը ասենք մասնակետ լինելով չլինելով տեսել են, որ կարող են գումար վաստակել, քայլ են դիմել, տուննագրավի տակ դրել, ունեցվածնա դրել, եւ վերել են, ասենք թե այդքան մարդիկ, ովքեր վերանորոգել են այդ ջարդած ավտոները, եւ բոլորը դուրս են տարել, ու հիմնական դրա շնորհիվ է, որ անցյալ տարի բյուջեի գումարը 300 միլիոն ավելացավ, այսքան սկզբից գալց էր 300-500 մեքենա, հետո 1000, վերջի 3 ամիսներում 1005-ից 1007, այսքան օրը 3 միլիոն բյուջե գումարը մարդիկ պարտաճանաչ կատարել են։ Այսօր վաղուց պետք է հիմնական ԵՏՄ-ի անդամներ ենք,
համապատասխան մարդիկ պետք է գնան Ղազախստան, Ռուսաստան, պայմանավորվեն մեր աշխատող ժողովրդին, որ այս ցաներ վիճակից իրենց ստեղծածը գոնե քանի կոպեկները կարողանան դրան տեր կանգնել, ոչ թե եղածնել կորցնեն, շատ բարդ սիստեմա, որը լիարժեք պետք է մտածեն։ Պատասխանատու մարդիկ վաղուց արդեն պետք է Ղազախստանում լինեին եւ Ռուսաստանում մեր գործընկերները պայմանավորվեին, որ մեր աշխատող ժողովուրդը կորուստ չկրի, որ անտուն չմնա, հիմնական խնդիրը սա է։ Զանգացում, զանգացում։ Այո, ավելի խիստ, բոլոր ձեզ կարող եք հիմնարկները գնալ, հարցնել, բոլոր ձեզ կպատասխանեն։ Կասեք, խորհրդի նիստի օրը է։ Դեռ չեմ որոշել։ Պետր Կարուսկամյանի գործի հետ կապված ինչ կասեք, որ փուլում է եւ ընդհանուր առմամբ ձեր դիտումը։ Համապատասխան քնչական ծառայության, նրանք բոլորը ձեզ տեղակը պահեն, շնորհակալություն։